Հայաստանի տարածքում հարձակումը սկսել են Ադրբեջանի զինված ուժերի այն ստորաբաժանումները, որոնք մայիսի 12-ից էին ներթափանցել Հայաստանի ինքնիշխան տարածք։ Սա ընդգծում է Հայաստանի արտգործնախարարությունը և հստակեցնում Բաքուն իրավիճակը լարում է միտումնավոր, դա հիմնավորելով Հայաստանի դեմ տարածքային պահանջներով։ Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ուժի կիրառմանն ի պատասխան Հայաստանի Հանրապետությունը գործի կդնի միջազգային իրավունքով վերապահված իր ռազմաքաղաքական ամբողջ գործիքակազմը։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը հայտարարում է, որ իր երկրին մտահոգում են գեղարքունիքում կրակոցները և Հայաստանի սահմանների անվտանգությունը վատ տարածող վիճակի պայմաններում։ Ֆրանսիան կոչ է անում վերսկսել Հայաստանի և Ադրբեջանի միջև քաղաքական գործընթացը, բայց այդ գործընթացը պետք է լինի արդար և չպետք է տեղի ունենա ուժի կամ այլ ազդեցության ներքո։ Ըստ ֆրանսիացի դիվանագետի, Մինսկի խմբի շրջանակում շփումներ կան Ֆրանսիայի, Ռուսաստանի և Միացյալ Նահանգների միջև, որպեսզի համանախագահները նախև առաջ նպաստեն սահմանային լարվածության թուլացմանը և երկգապահը ներդրում ունենան նաև քաղաքական գործընթացում։ Պաշտպանության նախարարությունում ընդունել են Հայաստանում հավատարմագրված դեսպանությունների ռազմական կցորդներին, նրանց հայտնել են, որ դիրքերը բարելավելու և հետագա հնարավոր առաջխաղացման համար բարենպաստ պայմաններ ստեղծելու նպատակով Ադրբեջանը հարձակվել է հայկական գերիշխող հենակետի վրա և ժամանակավորապես գրավել այն։ Հայկական ստորաբաժանումների պատասխան գործողությունների արդյունքում կրելով բազմաթիվ կորուստներ, թշնամին հետ է շպրտվել ելման դիրքեր։ Ռազմական կցորդների ուշադրությունը հրավիրվել է փաստին, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարությունից ի վեր հակառակորդի կողմից զենքի կիրառմամբ իրականացված ամենալայնածավալ սադրանքը տեղի է ունեցել Հայաստանի ինքնիշխան տարածքում և անմիջական վտանգ է ներկայացրել հարակից բնակավայրերի խաղաղ բնակչության համար։ Հայկական կողմի դիրքորոշումը մնում է հստակ և անփոփոխ, Ադրբեջանի ստորաբաժանումները պետք է դուրս բերվեն Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Անի Ավետյան, ժամը լրատվական։